Մենք թիմի հետ հայտնաբերում ենք այն փոփոխությունները, որ պետք է գիրառել ապրանքի կյանքը հեշտացնելու համար։ Մի բանանահայ Սիրանն արդեն 1.5 տարի հայրենիքում է։ Տարիներ շարունակ որպես զբոսաշրջիկ Հայաստան այցելող աղջիկը չէր էլ պատկերացնում, որ մի օր այստեղ մշտական բնակվելու ցանկություն կունենա։ Աշխատանքի անցնելու փնտրտուքները երկար չտևեցին, ընդամենը 3 ամիս, ու Սիրանն արդեն հայկական ՏՏ ընկերությունում գտավ իր տեղը։ Ես որ սփոշին սկսա, առաջի գործս եղելա վճարումների բաժնի աշխատակից, որը մոտավորապես մի 10-11 ամիս աշխատեցա, ու վերջը արդեն ինձի իբր ներքին տրանսֆեր եղավ, որ ավելի առաջ գնամ եւ փոփոխությունների ոլորտի մեջ եղա, որ ավելի կարող եմ ասեմ ավելի pure IT վրա է ոլորտը։ Սիրանի հետ նույն ընկերությունում աշխատում է նաև Նարեկը։ Առաջին անգամ, երբ նա եկավ Հայաստան, ինքն իրեն խոսք տվեց, պետք է վերադառնա այստեղ ապրելու։ Օրն ու ժամը չէր որոշել, բայց խոստումն անընդհատ մտքում էր։ Եվ ահա 31 տարի Լիբանանում ապրելուց հետո Նարեկն այստեղ է։ Ես մտել եմ այդ վաղվանից վճարումների թիմի մեջ։ Եվ միջև հիմա արդեն մոտ գրել եմ 1 տարի եւ 4 ամիս նույն թիմի մեջ եմ։ Ինչ որ բանկային կորզակներա, մենք դրան ենք զբաղվում։ Եվ շատ ուշոտ է պետք է լինի, որովհետև մեր կուրսը փողի հետ է կապված, դրամի հետ է կապված, որ միած ծխել կարող է սաղ ամեն ինչ կամ տվի։ Հայրենադարձներին ինքնարտահայտման և գիտելիքների զարգացման հնարավորություն տվեց Porsche-ն ՏՏ ընկերությունը, որը գործում է 2020-ից։ Այն դրամադրում է ՏՏ ծառայություններ աշխարի տարբեր մասերում, ավելի քան 200 աշխատակից ունեցող ընկերության մոտ 40 աշխատակից հայրենադարձ է։ Լիբանանից, Սիրիայից, ունենք Ռուսաստանից, Ղազախստանից ու աշխարհի այլ երկրներից աշխատակիցներ, հենց հայեր, ովքեր եկել են Հայաստան եւ սկսել են աշխատել մեզ հետ։ Իրենց պատասխանատվության աստիճանը լրիվ ուրիշ մակարդակի վրա է, շատ աշխատասեր են, պունկտուալ ու ճիշտ հաղորդակցությունը ավելի բարձր մակարդակի է։ Նարեկի ու Սիրանի խոսքով Սփոշնայեմը հնարավորություն տվեց բացահայտելու իրենց թաքնված կողմերը։ Կարողացան նոր մասնագիտություն ձեռք բերել ու համտանալ ոլորտում։ Երկուսի գերնպատակն էլ կատարելագործվելն ու ավելիին հասնելն է։ Չեմ բացառում նաև հետագայում սեփական ՏՏ ընկերություն ունենալը։